Արցախում ռազմական գործողությունների ավարտից հետո տեղեկություններ տարածվեցին Թուրքիայի կողմից Հայաստանի սահմանակից հատվածում զորքերի կուտակման մասին։ Այս լուրերին որոշակի անհանգստությամբ հետևում են նաև Շիրակի մարզի հայ-թուրքական սահմանին մոտ գտնվող գյուղերում։ Դրանցից է Երազգավորս գյուղը, որը թուրքական սահմանից շուրջ 2 կիլոմետր հեռավորության վրա է։ 72-ամյա Երազգավորսի Ստեփան Մխիթարյանի տունը հայ-թուրքական սահմանը հսկող ուղեկալի դիմաց է։ Ամեն օր հետևում է իրավիճակին, ասում է, անսովոր ոչինչ չի նկատել։ Շարժ բան պես չկա, էլի չի երևաց զինվորական շարժ բան։ Դե խո իրանք հիմա չեն որ բերեն ցուցադրեն։ Հիմա էլ են դարը չէ որ 5-րդ ցերտի պատերազմ էսի։ Մխիթարյանը հիշում է, որ Ղարաբաղյան առաջին պատերազմի տարիներին թուրքական կողմից զինտեխնիկա է մոտեցել սահմանին, բայց մի քանի օրից հետ են քաշվել։ Դե մե 2-3 տանկ երևացել էլ մի օր, երկու օր։ Հիմա է մենք ինչ գիտենք, ինչ է կատարվում այնտեղ։ Դա այդ հարցը պետք է pedagogan անվտանգությունը զբաղվի եւ հետախուզությունը։ Այդ օր տանկերը բամբերեցին օր տեսակ չվախեցին։ Չէ, ինչի՞ս վախենանք։ Մենք երբեք չենք վախեցել։ Որ պատերազմ կարող է պատերազմը հետո մենք վախենանք, ասենք պատերազմ կլսվի, ինչ կարանք անենք։ Մենք պետք է պաշտպանենք մեր հայրենիքը, հետո վախենանք փախչի, ուրեմն հայրենիք գոյություն չունի, չի ունենա։ Երբեք հայը չվախենա, ինքը իր հողի վրա է։ Սահմանամերձ գյուղի բնակչի կարծիքով պատերազմից հետո սխալներն ուղղելու ժամանակն է եկել։ Մատնացույց է անում, որ իրենց աչքի առաջ փշալարից այն կողմ թուրքական գյուղերը զարգացել են, իսկ հայկական գյուղերը դատարկվել են, պայմաններն էլ ավելի վատացել։ Ստեփան Մխիթարյանն ընդգծում է, պատասխանատուները մոռացել են, որ հայրենիքը սկսվում է հենց սահմանից։ Պետությունը սկսվում է հենց այստեղից, հենց այս սահմանից է սկսվում։ Առաջի հերթին պետք է հզորանան սահմանի բոլոր գյուղերը, չունենք տեխնիկա, տեխնիկան դեռ սովետական միության ժամանակվանից տրակտորներ են։ Տեսեք, բացառությամբ մի երկու նոր տեխնիկա, դրանով հարցը չի լուծվի։ Ճիշտ է։ Բայց հոգատարություն լինի սահմանի գյուղերի հանդեպ։ Միտե չի կարելի տարեկան մի գյուղին մի կոմբայն գնել, մի երկու տրակտոր գնել, մի երկու շարկածան, շարկածանները հին է, տանում են դաշտը ցանելու, ցանում, չարչարում, բանանում, արդյունք չկա։ Երազգավորս գյուղը խորհրդային տարիներին Ախուրյանի ջրամբարը կառուցելու համար տեղափոխվել է։ Ստեփան Մխիթարյանն ասում է, հիմա իրենց տները ստիպված լքող արցախցիներին լավ է հասկանում, քանի որ իրենք էլ ժամանակին ստիպված են եղել տները թողնել ու տեղափոխվել։ Մեկ անգամ մեր ծնողներն էին գախտե Թուրքիայից։ Եկել այստեղ հին գյուղում տուն ու տեղ էին դրել, հետո անցան տարիներ, նորից այնտեղից գաղթեցինք, ելանք վերև։ Երբ ջրամբարը կառուցինք, հին գյուղը, հին արալըղը, այսինքն Երազգավորս գյուղը, պետք է մնար ջրի տակ, դրա համար կառուցեցին այս ավանը և մեզ տեղը հանեցին, մեր ամբողջ լավ հողերը, ամեն ունեսված բան մնաց ջրի տակ։ Հայ-թուրքական սահմանին բնակվող գյուղացիների համար հողմշակելը նաև բյուրոկրատական ջանքեր է պահանջում։ Գյուղացիներն անձնագրից բացի նաև պետք է ռուսական սահմանապատյոգատի թույլտվությունն ունենան, որ կարողանան ուղեկալի մյուս կողմում գտնվող հողը մշակել։ Միշտ ձերքի առաջ է, որ ամեն րոպե կարող է գնալ աշխատանքի սահմանը։ Խնդրեմ, սա անձնագիրն է, սա էլ անձաթուղթն է։ Բագրյան ատրիադի կողմից տրված։ Ամեն տարի բարդաճանաչ առանց չեք կարող։ Չէ, առանց սրա մոտ գնալ նույնիսկ չես կարող, ով կթողնի սահմանն ենքո։ Սահմանային գյուղերում մեկ թիզ անմշակող չպետք է լինի, կարծում է Ստեփան Մխիթարյանը, պետք է պայման ստեղծել, որ սահմանային գյուղերը չդատարկվեն, դրա համար ըստ գյուղացու միայն մեկ բան է անհրաժեշտ։ Համախմբվենք, իրար բռնենք, տեսնենք ինչ կլինի, որ ես իրավիճակից դուրս գանք։ Միայն
սրանով կարող ենք մենք միասնությամբ հաղթահարենք դժվարությունները։ Ամեն ինչ պետք է թողնել մի կողմի, համախմբվել,